Ծրագրի շրջանակում նախատեսված է աչքի հետազոտություններ անցկացնել 400 երեխաների շրջանում։ Ստուգվում են 6-ից 12 տարեկան երեխաները։ Մասնագետները նշում են, որ կարճատեսությունն առավել հաճախ սկսվում է հենց այդ տարիքից։ Այս սկրինինգը այդ նպատակն ունի, որ հայտնաբերեն ժամանակին ակնոցներ կրեն, որ կարճատեսությունը չաճի։ Իսկ եթե շլություն ունեն, ժամանակին շլությունը, ասենք, վիրահատվի կամ բուժվի, որ տեսողության անկում, հիմնական անկում չլինի։ Ստուգումներն իրականացվում են մեկ դպրոցում, սակայն անհրաժեշտության դեպքում ծնողների երեխաների հետ կարող են դիմել տեղի պոլիկլինիկա։ Ակնաբուժ Եսմադավթյանը նշում է, որ տեսողական խնդիրներ ունեցող երեխաների թիվը մեծ չէ։ Որոշում ենք, ով ունի պակաս տեսողություն, ով ունի բարձր տեսողություն, հետո ով կունենա ցածր տեսողություն, նրանց կրկնակի կկանչենք պոլիկլինիկա, մանրամասն կհետազոտվեն, ով կարիք կունենա ակնոցների, դուրս կգրվեն ակնոցներ, ով կարիք կունենա բուժման, կկատարվի բուժում։ Եթե հետագայի որևէ բարդ հիվանդություն կլի, որ հետագայի էլի բուժման կարիք կունենա, դրանց մասին էլ հոգ կտարվի։ Ասվածը վերաբերվում է երեխաներին, իսկ ահամեծահասակների դեպքում ամբողջ մայիս ամսվա ընթացքում հատուկ խմբերումներ արված անձիկ կարող են այցելել Ալավերդու բժշկական կենտրոնի պոլիկլինիկայի ակնաբուժական կաբինետ առավոտյան ժամը 9-ից մինչև 16-ը։ Եթե առաջներում մենք ծրագրի շրջանակներում լայնամասշտաբ ակնոցներ էինք դուրս գրում, հիմա դա սահմանափակել են, դուրս է գրվելու միայն ակնոցներ, պլյուս և մինուս 5 դիոպտրիա և ավել։ Դրանից ցածր ակնոցներ ոչ մեկին դուրս չեն գրվի, իսկ ակնոցներից էլ կարող են օգտվեն էլի հատուկ խմբում ներառված մարդիկ։ Ուրեմն հատուկ խմբերին են պատկանում առաջի, երկրորդ, երրորդ խմբի հաշվանդամները, փարոսի ծառայությունից օգտվողները, որոնք ունեն 30 և ավելին միավոր, զինվոր ունեցող, բանակում զինվոր ունեցող մարդիկ։ Նախնական հետազոտություններն իրականացվում են տեղի մասնագետների կողմից, իսկ հունիսի 2-ից մինչև 6-ը Ալավերդիում կլինի շարժական ամբուլատորիան, որտեղ մայրաքաղաքի մասնագետները տեղում կկատարեն վիրահատություններ և լազերային բուժում։ Կատարակտաները, վիրահատությունները, ով ունի կատարակտա, նրանց պարտադիր պահանջվում է այդ ընդգրկված լինեն հատուկ խմբերում, իսկ ով ունի շաքարային դիաբետ կամ գլաուկոմա և կարիք ունի լազերային բուժման, նրանք կարող են հաճախել առանց հատուկ խմբ ունենալու։ Ակնաբույժը ևս մեկ անգամ հիշեցնում է, որ քաղաքացիներն առանց հատուկ խմբերում ընդգրկվածության չդիմեն պոլիկլինիկա, ինչպես նախնական հետազոտությունն, այնպես էլ ակնոցների տրամադրումն ու վիրահատությունը իրականացվում է հատուկ խմբերում ընդգրկված անձանց շրջանում միայն։ Մերիկ Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։